Ստեփան Ակերտի համակարգային շաբաթօրյակը մեկնարկել է առավոտից։ Աշխատանքային պլանի համաձայն քաղաքապետարանի շահագրգիռ կազմակերպությունները, ուսումնական հաստատությունների ու հիմնարկ ձեռնարկությունների կոլեկտիվները ձեռնամուխ եղան աշխատանքների կատարմանը։ Հուշարձանների լվացման հարցում փրկարար ծառայությունն է աջակցում, իսկ ավանդույթի համաձայն փողային նվագախմբի երաժիշտներն իրենց նվերն են մատուցում Ստեփան Ակերտցիներին, այդ կերպ ապահովելով բարձր տրամադրություն։ Համակարգային շաբաթօրյակը նաև նորություններ է ենթադրում։ Քաղաքային իշխանությունն այսուհետ չի թույլատրելու դեպքեր, երբ շենքերի պատերին կամ այլ ոչ նախատեսված վայրերում ծանոթություններ փակցվեն։ Հայտարարությունների համար հատուկ պատրաստված վահանակներին ավելացել են նորերը։ Կապետարան նախաձեռնել է հայտարարությունների համար վահանակների ավելացումը, նշված ծրագիրը կրելու է շարունակական բնույթ և բոլոր այդ հայտարարությունները կախվելու են վահանակների վրա։ Բոլոր այնանձինք, ովքեր այդ օրենքին չհամապատասխանեն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով նախատեսված են պատժամիջոցներ և քաղաքապետարանը շատ խիստ է լինելու այդ հարցում։ Համար 8 ավագ դպրոցի աշակերտներն են, աղջիկները դասարանների մաքրման աշխատանքներն են կատարում, իսկ տղաները ստանձնել են տարածքի փխրեցումն ու ծառերի խնամքը։ Կրթօջախի տնօրենի խոսքով շաբաթօրյակային տոնական տրամադրությունն անհրաժեշտ է, ինչի պակաս 8-րդցիները չեն զգում։ Տրամադրությունը շատ բարձր է։ Համակարգային շաբաթօրյակին մասնակցում են բոլոր դասարանները, սկսած մեզ մոտ 5-րդ դասարանից։ Ակտիվությունը շատ լավ է, աշակերտների տրամադրությունը բարձր, ինչպես նախկինում, այսօր էլ բոլոր երեխաները կարելի ասել հաճույքով են մասնակցում այս շաբաթօրյակին։ Սա 6-րդ դասարանի աշակերտ Սերգեյ Ավետիսյանի առաջին շաբաթօրյակն է, միջոցառմանն ուրախությամբ է մասնակցում, ոչ այն պատճառով, որ դասի չէ, այլ այն, որ ինքն էլ արդեն մեծ է և մասնակցում է շաբաթօրյակին։ Մենք տարածքը մեզ հատկացրած փխրեցրել ենք, մաքրել ենք և նաև դասարանները, օգնել ենք դասղեկին և օգնել ենք բոլոր բակում աշխատողներին։ Համակարգային շաբաթօրյակին նաև պաշտպանության բանակի զինծառայողներն են ընդգրկվել։ Կենտրոնական ենթակայության տակ գտնվող զորամասերից մեկի զինվորներն են։ Սա նրանց մայրաքաղաքային միջոցառումներին առաջին մասնակցությունը չէ, բոլորին էլ պատասխանատվությամբ են մոտենում, կրկնակի պատասխանատվությամբ և Արցախի հերոս Բեկորյան Վան Պուրակում են։ Նա եղել է մեր առաջին վաշտի հրամանատարը և մեզ համար մեծ պատիվ է, որ մենք աշխատենք հենց այս պուրակում։ Սանմաքրման ուղղանաչապատման աշխատանքներից անմասն չէին նաև մայրաքաղաքի հիմնարկ ձեռնարկությունները։ Ստեփան Ակերտ Սերվիս Փակ Բաժնի տիրական ընկերության աշխատանքներին քաղաքապետարանի աշխատակազմի զարգացման ծրագրերի բաժնի պետ Էդգար Ավանեսյանն է հետևում։ Ստեփան Ակերտ Սերվիս Փակ Բաժնի տիրական ընկերությունում վերապահված է շաբաթօրյակի միջոցառումների անցկացման ծրագրում տարածքի սանիտարական մակրում և ինչպես տեսնում եք, հարագից տարածքի կանաչապատում և վարդերի թփերի տնկում։ Համակարգային շաբաթօրյակի արդյունքները Ստեփան Ակերտի փոխքաղաքապետն է ամբողջացնում։ Արմեն Հակոբյանի խոսքով ապրիլի 1-ից մինչ այսօր մայրաքաղաքում մոտ 500 ծառ է տնկվել։ Ծրագրի շրջանակներում Ստեփան Ակերտ-Շուշի ճանապարհին 35 եղևնի այսօր Արցախի կենտրոնն է հողին պահտվել և ստանձնել տնկիների հետագա խնամքը։ Չնայած եղանակի անբարենպաստ պայմաններին, բայց այնուամենայնիվ շաբաթօրյակը կարելի ասել կայացել է, ակտիվ մասնակցություն են ցուցաբերել դպրոցականները, պաշտպանության բանակը, ուժային բոլոր կառույցները, որոշ հատվածներում ակտիվություն են ցուցաբերել հիմնար ձեռնարկությունները, ես կուզեի նշել Արցախ ՀԵԿ ընկերությունը, օդանավակայանը, որտեղ 100 ծառ է տնկվել։ Մայրաքաղաքային շաբաթօրյակն առանց շինարարական կազմակերպությունների մասնակցության չէր։ Իրենց ամրակցված փողոցներում կազմակերպություններն ապահովել են անհրաժեշտ տեխնիկա, այդ կերպ նպաստելով աշխատանքների արդյունավետությանը։ Նարեկ Սահակյան, Սամվել Սահյան, օր